Գործընկերները իրոք մեծ նշանակություն ունի այս կարգի նախագիծը էներգիա անհրաժեշտ վերջին քննարկումներին, նույնիսկ խնդիր է առաջացել վերանայել իրավունքի գերակայության այդ հարցաշարը եւ ստանդարտները հաշվի առնելով էլեկտրոնային թվային փոփոխությունները, որոնք տեղի ունեն աշխարհում։ Արհեստական բանականության օգտագործումը դարձել է բան, երբ ես փոքրիկ հումոր արեցի, ասի, արեք մենք փոխենք մեր ստանդարտները, քանի դեռ այն չի կատարել ChatGPT-ի կողմից։ Բայց թվայնացումը այլ ընտրանք չունի, եկեք առաջնորդենք նրանով, որ թվայնացման ճանապարհին են գնալու եւ սա ինստումը եզակի նախագծերից է, որտեղ ինստումը առաքություն չունենք, որ 24 ժամը ռեժիմով քննարկվի աշխարհ առնելով, որ մենք ինչ որ մի ժամանակ պետք է անցնենք արդեն թվային բանի անդամ դա ձգելով առաջ չեն գնում։ Քիվերցան եմ դնում Հայաստանի Հանրապետության կառավարության կոմիտեի ներկայացված Հայաստանի Հանրապետության դատական օրենքի համադրական օրենքում լրացում կատարելու եւ քիչ օրենքներում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, որը չի լրամշակվել, չի այնպես ներկայացվել, ինչպես կա։ Ով է կողմ նախագծերի փաթեթի ընդունմանը, դեմ, ձեռնպա, երկու ձեռնպա հանձնաժողովի ներկայացնող անդամների մեծամասնության կողմ ձայների հարաբերակցությամբ հանձնաժողովը դրական եզակացություն տվեց նշված նախագծին, չեմ հիշում, 24 ժամը ռեժիմ էիք ուզես հրա համար, հա՞։ Չեք ուզում, ուզել եք։ 24 ժամը էիք ուզում։ Շատ բարի, հարց քննարկումն ավարտվեց, հարգելի գործընկերներ, անդրադառնում ենք օրակարգի առաջին բաժնի վերջի հարցին, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հեղինակել է Հայաստանի Հանրապետության դատական օրենքի համադրական օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու եւ քիչ օրենքներում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասն օրենքների նախագծերի փաթեթ։ Այս հարցով հիմնական զեկուցողը Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարի դերակալ պարոն Կարեն Կարապետյանը, առաքի զեկուցությամբ հանդես կգա ազգային ժողովի պատգամավոր Տիկին Արփինե Դավոյան։ Հիմնական զեկուցումը ներկայացնելու համար պարոն Կարապետյան, խոսքը փոխանցում եմ ձեզ, խնդրեմ։ Հարգելի հանձնաժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում դատական օրենսգրքի, դատական օրենսգրքի համանդրական օրենքում եւ հարակից օրենքներում փոփոխություններ եւ դրացումներ կատարելու նախագծերի փաթեթը։ Նախագծերի ընդունումը բխում է կառավարության 2021-2026 թվականների գործունեության միջոցառումների ծրագրից, Հայաստանի Հանրապետության 19-22 հակակոռուպցիոն ռազմավարությունից եւ 22-26 դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունից, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական Միության միջև աջակցություն Հայաստան արտադրության ոլորտի բարեփոխումներին փուլ երկրու ֆինանսարման համաձայնագրի դրույթներից։ Նախագծերը ուղղված են դատարանների, դատախազների, քննիչների ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց բարեվարության ընթացիկ ուսումնասիրության եւ դրանց արդյունքում տրամադրվող խորհրդատվական բնույթի բացական եզրակացությունների հիման վրա կարգապահական վարույթ հարուցելու քնչական կոմիտեում ինքնավար պաշտոնների թեկնածուների, ինչպես նաև քնչական կոմիտեում եւ հակակոռուպցիոն կոմիտեում առաջխաղացման ենթակա անձանց բարեվարկության ուսումնասիրության վերաբերյալ կարծակարգերի ներդրմանը, մասնավորապես նախագծով բարեվարկության ընթացիկ ուսումնասիրությունը դատավորների դեպքում առաջարկվում է իրականացնել 4 տարին 1 անգամ, իսկ մնացած սուբյեկտների դեպքում 3 տարի բարբերականությամբ կապված դատարանների գնահատման ինստիտուտի համար սահմանված ժամկետների եւ գնահատման ժամկետների, իսկ հնչական մարմիններում եւ դատախազությունում ատեստավորման գործընթացների ժամկետների հետ։ Բարևարկության ընթացիկ ուսումնասիրության կառուցակարգերն ամբողջացնելու նպատակով առաջարկում է սահմանել քարքարումներ ուղղված բացական եզրակացության դեպքում դատարանների, դատախազների եւ քննիչների ինքնավար պաշտպան զբաղեցնող անձանց նկատմամբ կարգապահական վարույթ պարտադիր հարուցելուն, այսպիսով ամբողջությամբ բացառելով կարգապահական կամ էթիկայի հանձնաժողովների հայացողության բաղադրիչը։ Բարևարկության վերաբերյալ ուսումնասիրության գործընթացն առավել դյուրացնելու համար նախատեսվում է, որ բարևարկության վերաբերյալ թերթիկները ներկայացվելու են էլեկտրոնային եղանակով։ Նախագծերով առաջարկվում է կարևորագույն նոր փոփոխություն, այն է քնչական կոմիտեի ինքնավար պաշտոնների թեկնածությունների եւ առաջխաղացման ցուցակներում ընդգրկող անձանց եւս անցկացնել բարևարկության ուսումնասիրության գործընթացով, ինչպես հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների եւ այլ
պաշտոնների դեպքում։ Առաջարկվում է վերանայել բարեվարկության ուսումնասիրության ներկայիս ներկայացող տեղեկատվության շրջանակը, առաջարկում է կարգավորել այն դեպքերը, երբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրամադրվում են դրական, բացական և դրական վերապահումով եզրակացությունները, դրանց եզրույթները և մանրակրկիտ կարգավորումները։ Առաջարկում է սահմանել պարտադիր պահանջ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կայքէջում հրապարակելու խորհրդատվական բնույթի եզրակացությունների եզրափակիչ հատվածները, և միևնույն ժամանակ առաջարկվում է պարտադիր հրապարակել խորհրդատվական բնույթի բացական եզրակացության հիմքով հարուցված կարգապահական վարույթների արդյունքների վերաբերյալ համապատասխանաբար դատախազության, հակակոռուպցիոն կոմիտեի և քնչական կոմիտեի կայքէջերում, որոնք կարտացոլվեն նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կայքէջում։ Հարկ է նշել, որ նախագիծը մշակվել է հրապարակումները էթիկայի հանձնաժողովների որոշումների, որոնք զետեղվելու են հակակոռուպցիոն կոմիտեի, դատախազության և քնչական կոմիտեների, նույնպես համընդեղ կզետեղվեն համ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կայքէջում, որը իր հերթին պարտարություն ունի իր եզրակացությունը նույնպես եզրափակիչ մասով իր կայքէջում հրապարակելու։ Հարկ է նշել, որ նախագիծը մշակվել է լայն մասնակցային գործընթացների միջոցով, որի շրջանակներում երկարատև քննարկումներ են տեղի ունեցել բոլոր շահագրգիռ պետական մարմինների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների ներգրավմամբ։ Համարում ենք, որ այս ինստիտուտի արդյունավետ ներդրումը կհանգեցնի ինչպես համապատասխան պետական մարմիններում բարեվարկության աստիճանի բարելավմանը, այնպես էլ կնպաստի պետական համակարգի նկատմամբ ըստեղության վստահության աճին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, միջև հարցերին, ես առաջի հարցնամ, հետո բացեմ քննարկումն էլի։ Տեսեք, մենք որ ասում ենք բարեվարկություն, մեր բարեվարկությունը ստեղության երեք կոմպոնենտ է ենթադրում։ Հայտարարի մեջ առկա տեղեկատվություն, գույքային վիճակ, հա, որպես մեկ կոմպոնենտ, ծախսեր, եկամուտներ, երկրորդ կոմպոնենտը շահերի բախում, որպես այդպիսին, երրորդ կոմպոնենտը, այսպես շատ կոպիտ ձևակերպեմ, հա, ոչ իրավաչափ կապերի վերլուծություն։ Ճիշտ է։ Հիմա տեսեք, առաջի երկու կոմպոնենտները մենք այս տարի թևակողմ ենք նաև ընդհանուր հայտարարագրման համակարգ, այսինքն բոլոր քաղաքացիները հայտարարագրվում են 2023 թվականից սկսած, իրենց եկամուտները և ծախսերը, այդ կոմպոնենտը փակվում է, շահերի բախման կոմպոնենտը ըստ էության կրկին փակված է, որտեվ անձի հետ, պաշտոնատար անձի հետ փոխկապակցված անձինք ևս հայտարարագրվում են, տակը մնում է միայն այդ, սենց ասեմ, ոչ իրավաչափ կապերի էլեմենտը, որպես այդպիսի բարեվարության սուգման շրջանակներում։ Հիմա իմ հարցը հետևյալն է, արդյոք մենք այստեղ պարբերականություն պետք է դնենք և անընդհատ, օրինակ, պաշտոնատար անձանց դնենք անընդհատ, հա, մենակ այդ երրորդ կոմպոնենտով ըստ էության սուգման ներքո։ Ես հասկանում եմ, որ պետք է մենք ինչ-որ մեխանիզմներ ունենանք, որպեսզի բարեվարկությունը կարողանանք ապահովենք, հաշվի առնելով, որ ըստ էության, ասես մեր լավ հայտնի արտահայտություն կա, պաշտոնը փչացնում է մարդում, և այս տեսանկյունից ինչ-որ ստուգում է պետք, բայց գուցե մտածենք ոչ թե պարբերականության մասին ընդհանրապես ծմած սկզբունքով, այսինքն մինչև հանրային ծառայության մաքսիմալ տարիքի հասնելը, այլ օրինակ հետևյալ մեխանիզմ, պաշտոնը ստանձնելու ժամանակ բարեվարկության ստուգում, X ժամանակահատված հետո միջանկյալ բարևարկության ստուգում և առաջխաղացումների պարագայում բարևարկության ստուգում։ Ես կուզնայի ձեր դիրքորոշում ես հարցի վերաբերյալ իմանայի, նաև իր հանձնաժողովի գործընկերների կարծիքի իմանայի, որովհետև պարբերական բարևարկության ստուգում նշանակում է դու պարբերաբար ու բոլոր պաշտոնատար անձանց բարևարկությունը դնում ես կասկածի տակ։ Եվ սա իմ կարծիքով պետական ծառայությունը մատչելի դարձնելու, պետական ծառայությունը ավելի, սենց ասեմ, հետաքրքիր դարձնելու տեսանկյունից լավագույն լուծումը չի։ Ես կուզնամ ձեր դիրքորոշումն իմանամ այս հարցի վերաբերյալ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, կարևոր հարցերի և շեշտադրումների համար, թույլ տվեք մի փոքր պարզաբանեմ, թե բարևարկության համակարգի և
ընթացիկ բարևարկության ստուգման տարերի տարբերությունը որոնք են։ Բարևարկության համակարգը ինքնին, այո, պարունակում է 3 հիմնական տար, դա է ծախսերի և եկամուտների հայտարարագրումը, դրանց ստուգումը, շահերի բախումների ստուգումը և անհամատեղելիության տարերի բաղադրիչների ստուգումը։ Երբ որ մենք խոսում ենք ընթացիկ բարևարկության ստուգման մասին, մենք մի փոքր այլ ուրեմն շրջանակների ոլորտ ենք մտնում, այն էստեղ ավելանում է ոչ միայն գույքային և եկամուտ ծախսերի հայտարարագրման շրջանակներում ստացված տեղեկատվությանը, շահերի բախման և անհամատեղելիության տեղեկատվությանը, այլև ներառում է տվյալ անձի անցած ուղու, սկսած կրթական ուրեմն համակարգերում իր անցած ճանապարհը, աշխատանքային իր գործունեության ընթացքում, իր կողմից ուրեմն գրանցված առաջխաղացումները, իր պերֆորմանսը, այսպես ասած, աշխատանքային կարիերայի ընթացքում, ինչպես նաև իր բարեկամների կողմից և իր կողմից, նախկինում հայցվոր պատասխանող լինելու բաղադրիչները դատական համակարգում, վարչական, քրեական և քաղաքացիական վարույթներով, ինչպես նաև ձեր կողմից նշված քրեական ենթամշակույթի հետ հարելու բաղադրիչը։ Ինչպես տեսնում եք, ստեղ նշվածներից 50%-ից ավելին մենք չենք կարողանում տեսնել մեր ստանդարտ բարևարկության համակարգի, այն շահերի բախման, անհամատեղելությունների և եկամուտների ծախսերի հայտարարագրման շրջանակներում, ինքը համարվում է որպես միջազգային ստանդարտ և պրակտիկա լրացուցիչ, այսպես գործիքակազմ, ստանդարտ և դասական ուրեմն բարևարկության համակարգին կից, ինչ վերաբերվում է հաճախականությանը, մենք ընտրել ենք, որդեգրել ենք և առաջարկում ենք մի մոդել, որը կունենա հետևյալ հաճախականությունը, դատավորների դեպքում դա կապակցված է լինելու դատավորների համար դատական օրենսգրքով սահմանված ուրեմն գնահատումների ժամանակաշրջանին, այն է 4 տարի, իսկ քննիչների և դատախազների համայնքի համար նախատեսել ենք ժամանակատված, որը նույնպես համընկնում է նրանց ատեստացիայի ժամանակների շրջափուլերին։ Սա եղել է որպես առաջարկ և իհայտ է եկել որպես առաջարկ իմ կողմից նշված մասնակցային քննարկումների երկար շրջափուլների արդյունքում, բնականաբար, եթե ազգային ժողովը և մեր գործընկերները կունենան այլ առաջարկներ այս հաճախականության վերաբերյալ, ուրախ կլինենք դրանք էլ քննարկել։ Ես արձագանք եմ, պարոն Կարապետյան, նախ մենք աշխատանք ենք ներկոն ժամանակ որոշ հարցերն անդրադարձանք, որոնք իմ կարծիքով դեր հստակեցման կարիք զգում են մասնավորապես պատասխաններ տուած եւ այլն։ Երկրորդ կոնցեպտուալ հարցը, տեսեք, մենք դամեր րոպեներ առաջ հետաձգել են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից կարող գործառույթների իրականացման հետ կապված կանոնակարգումները, որտեղ լիազորությունները տեղից է շատ-շատ են։ Հիմա մենք ես լիազորությունների նոր հսկայական պատետ ենք ավելացնում սրանով։ Մենք սրանով չենք առաջացնում ծախողման իրավիճակ մեկ և երկրորդը։ Լավ, որ ասում ենք 50%-ն է փակում, բայց 50%-ը մեջ, ինչն է մտնում 50%-ի մեջ, ուզում հասկանամ, էլի, իմ բարևարկության մեջ 50%-ը ինչն է կազմում, եկամուտներս, ծախսերս հայտարարում եմ, շահերի բախումս հայտարարում եմ, նվերների հետ կապված հարաբերությունները քննարկում են կանոնակարգվել այդ հատվածը, տարեկան հայտարարագրի մեջ ամբողջը արտացոլվում է, տակը մնում է ըստ էության, թե մամուլի հրապարակում ինչ-որ, հա, որը կարող է ազդի բանի վրա, կրթություն կներեք, էլի կրթությունը դատողների քննիչների բանի պարագայում, դա ի սկզբանե է ինչ ուզում է, ինչ կրթություն ուզում է ինքը ստանա լրացիչ, բացասական ուղղվածություն չի կարա լինի։ Հիմա տեսեք, սա ստացվում է, մենք պարբերաբար, հա, մարդուն դնում ենք, հա, իրավապահ համակարգը ամբողջությամբ, ըստ էության դնում ենք բանի տակ, ասում ենք, դու այդ ատեստավորում, բան, կարգապահական վարույթներ, մյուս հիմքերով, բան, այդ սա հեչ, բայց 4 տարին մեկ, իմացի, որ դու բանա բարևարկության վերաբերյալ եզրակացություն է ստանալու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, որը քո համար կարա ճակատագրական լինի,
Բայց օրինակ, չգիտեմ, եթե 2-3 մամուլի հրապարակում լինի, մի օր թե պրակտիկայով են կարող։ 2-3 մամուլի հրապարակում կարող հանգեցնի բացասական եզրակացության տրամադրմանը, այնտեղ մի հատ մեծ հարց է այդ մամուլի միջոցը, ԶԼՄ-ն ընդհանրապես բարեվարկության կամ ԶԼՄ-ը կոչվելու իրավունք ունի, թե չունի։ Հիմա այս կոնտեքստում երկու հարց էլի խնդրում եմ։ Արդյոք ունակը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նշված կազմով, նշված լիազորությունը, նշված մարդկային և ֆինանսական ռեսուրսների պարագայում ստանձնի նոր պարտականություններ, արդյոք ունակ կլինի սա իրականացնել, թե էլի մենք մյուս տարի հավաքվելու ենք նույն ժամանակահատվածում, նստենք և քննարկենք այս հարցը հետաձգելու խնդիրը։ Եվ երկրորդ հարցը, մենք ընդհանրապես ինչ ենք ասկացի դակ դնում, հա, եթե այսքան համակարգ ներդրել ենք, մեր դատական համակարգի, դատախազական, քնչական համակարգի մարմինների և պրոֆեսիոնալիզմը և բարեվարկությունը լրջագույն խնդիր է առաջանում, և դրանք վերջի հարցը, եթե թույլ տաք, այս պարագայում ամբողջ համակարգը պետք է անցնի, դեթե մենք դատախազական, քնչական մարմինների մասին ենք խոսում, վճռաբեկ դատարանի մասին ենք խոսում, ապա բոլորը անխտիր պետք է բարեվարկության, ստուգման, շրջանակներում ստուգող սուբյեկտներ լինեն։ Եթե մենք բացառություններ ենք նախատեսում, համակարգը չի աշխատում։ Այսքան է։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, փորձեմ հերթականությամբ անցնել ձեր բոլոր հարցերի կապված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ներկայիս ֆինանսական և մարդկային ռեսուրսներին և ունակությանը այս ընթացակարգերը անցկացնելու, նշեմ, որ այս գործառույթը նշվել է, ինչպես իմ խոսքում նշեցի, թե կառավարության ծրագրի մեջ և թե դատաիրավական և հակակոռուպցիոն բարեփոխումների ռազմավարությունների մեջ, որոնք մշակվել էին թերևս 1-18 թվականից, 1-20 թվականից և այլն, և նախատեսվում է, որ ըստ էության կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ինքն էլ պետք է իրեն պատրաստեր այս գործընթացների ընթացակարգերի ստանձմանը, բայց դրանից բացի դուք գիտեք, որ մենք հոկտեմբեր ամսին հաստատեցինք 23 և 26 թվականների ժամանակահատվածի համար պետական հակակոռուպցիոն ռազմավարությունը, որտեղ այս գործառույթների համար կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ռեսուրսների հետագա հզորացման ուրեմն բաղադրիչներ են սահմանվել բար ռազմավարության հետ շահկապված գործառույթների և գործընթացների շրջանակներում, հետևաբար մենք ակնկալում ենք, որ այո, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կարողությունները թե ֆինանսական և մարդկային տեսանկյունից, մարդկային ռեսուրսների տեսանկյունից պետք է ընդլայնվեն և համապատասխանացնեն այս գործընթացները, գործառույթները իրականացնելու համար։ Բացի դրանից մենք նախատեսում ենք 24 թվականից սկսված զգալի ներդրումներ անել նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի թվային պլատֆորմների և թվային գործիքակազմի զարգացման գործում, այստեղ ներդնելով նաև ժամանակակից թվային լուծումներ, այդ թվում արհեստական բանականության բաղադրիչներով գործիքակազմեր, որոնք մենք կարծում ենք, որ զգալի աջակցություն կցուցաբերեն հանձնաժողովի ֆիզիկական, ուրեմն ներգրավման տեսանկյունից, այսինքն որոշակի ծավալը այս ստուգումների, եթե այսպես կարմիր դրոշակների շեմից չեն անցնի, կմնան մեխանիկական, ուրեմն ստուգումների դաշտում։ Դրանից բացի մենք նույնպես նշեցի իմ խոսքում, որ նախագծով նախատեսել ենք, որ այս հարցաթերթիկները ինքնին պետք է ներկայացվեն թվային տեսքով, ինչը նշանակում է, որ նաև տարվա, ուրեմն տարին լրանալու դեպքում, եթե տվյալ անձի բարեվարկության թերթիկի մեջ որպես այդպիսին փոփոխություն չկա, ինքը լրացիչ գործողություն կամ լրացիչ ստուգման սուբյեկտ չի դառնում, այսինքն իր թերթիկը մնում է անփոփոխ, և իմ նշված այդ ֆիլտրացիոն մեխանիզմներով ինքը չի բարձրանում հաջորդ փուլ, ստուգման փուլ։ Սա նախատեսվում է կոնցեպտուալ տեսանկյունից։ Կապված
համակարգի ամբողջականությունը, կարծում եմ շատ կարևոր հարց եք բարձրացնում, պարոն Վարդանյան, պետք է նշեմ, որ մենք նախագիծը մշակելիս սկսել ենք նույն տրամաբանությունով, որ համակարգը պետք է ենթակա լինի բարևարկության ընթացիկ ստուգման ողջ կազմով, բայց հասկանալով, որ տվյալ մարմիններից երեքի դատախազության, քնչական կոմիտեի եւ հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար, այսինքն գլխավոր դատախազի նրա տեղակալի, քնչական եւ հակակոռուպցիոն կոմիտեի նախագաններ եւ նրանց տեղակալների պատասխանատվության ենթարկելու մեխանիզմները եւ կառուցակարգերը բացակայում են, այն է, այդ գործընթացները պետք է իրականացվեն իրենց նշանակող մարմինների կողմից։ Տվյալ դեպքում դատախազի համար դա պետք է լինի ազգային ժողովը, քնչական կոմիտե եւ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահության համար պետք է լինի կառավարությունը եւ վարչապետը։ Երեք ուղություններով է մենք առայժմ ունենք այդպիսի կառուցակարգեր, եւ ըստ էության մենք կարծում ենք, որ այո, այս ինստիտուտի այսպես օրգանիկ զարգացման ընթացքում վերափոխումների, հետագա ուսումնասիրությունների ընթացքում ի վերջո այս բացը եւս պետք է լրացվի եւ նշյալ սուբյեկտները նույնպես ինչ որ մի փուլում կդառնան նույնպես ընթացիկ բարևարկության ստուգման սուբյեկտներ։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, խնդրեմ պարոն Նիասյան, պատրաստի պարոն Սարգսյան։ Պարոն Կարապետյան, բազմաթիվ հարցադրումների ներքո այնուամենայնիվ նայում ենք, ցանոթանում ենք նախագծին, չափազանց անորոշ է, որովհետև շեշտադրումները, որ դրված այս փոփոխությունների հիմքում, կարող է հանգեցնել ուղղակի անձանց կողմից, իրավասու անձանց կողմից, տվյալ դեպքում դատավորներ կամ իրավապահ մարմնի աշխատողներ, խոսենք դատավորների մասին։